Մայրենի 4-րդ դասարան դաս 3 Հայրս Հովանես Շիրազ Երբ դաշտերում Շիրագի առավոտներ արտանանում։ Մայրս. Ամեն Իրագի, ինձ մեր ոստաններ տանու։ Հայրս մի ղար էր առել։ Ճերմակ մի ղար, ինձ համար։ Ու ես մի թուղթ ղար դարձել, խաղում էինք անդաթար։ Երբ հայրիկս մեզ բռնում ինձ մի թևին էր առնում, մյուս թևին ղառնուկիս կյանքս դրախտ էր դառնում։ Արածում էր Գառնուկը եւ դառնում էր ինձ պահակ։ Երբ ես հոգնած մանուկս քնում էի կողնոտակ։ Հովնել Անուշ Մայրիկից նուշ համփույրներ ինձ べるում։ Թե մորուկներ հայրիկից ինձ քնած տեղəs համփուրում։ Թիթեռների մեջ թիթեռ, ծաղիկների մեջ ծաղիկ։ Ինչ անուշ էր կյանքը ស្տեր, անհոգ, լուսեղ, խաղաղիկ։ Ուղագրական բառերն են։ Արտանանալ անդաثار համբույր համբուրել օրնանքներ հորով մորով լինես աստված պահի քես ծլես ծաղկես զորանաս բարըի գանզատուբ հով նշանակում է թեթև քամի հովիկ եւ զով սառը բարը որ իմաստով է գործածվել բանաստեղծության մեջ բանաստեղծության մեջ բառը օկտագորցվել է քամի իմաստով գրիր, մանուկ, անդադար, անուշ, ճերմակ բարերի հոմանիշները։ Մանուկ, երեխա, անդադար, անընդհատ, անուշ, խաղցըր, ճերմակ, սպիտակ։ գրիր արտանանալ, տանել եւ հոգնել բարերի հականիշները։ Արտանանալ, քնել, տանել, վերել, հոգնել, հանգստանալ։ Համեմատիր համբույր եւ համբուրել բառերը։ Ինչ նկատեցիր Համփույրը գոյական է, համբուրելը բայ։ Համփույր բառի մեջ ունենք յ տարը, որը բայի դեպքում սղվել է, համբուրել։ Գույն, լույս, բույս արմատներին, վերջից բաղադրիչներ ավելացրու եւ կազմիր նոր բառեր։ Գույն, গুণավոր, լույս, լուսամուտ, բույս busaker Garnuk ev Hairik barrerits aranznatsru atantsnere drantsov Kazmir urish barrer Garnuki atantsa ukne k kazmengk archuk gjuk barrera Hairik barris atantsa ikne ik atantsov k kazmengk pokrik gegetik hartseri ev arachadrankneri arkrik ko barrerov patmir ban astegtsutyuna Հեղինակն ի՞նչ բառերով է նկարագրում իր կյանքի մանուկ տարիներին։ Բանաստեղծն ի՞նչ էր զգում իր հոր կողքին։ Կողնի, կողնու, կողնուց ձևերի նմանությամբ գրիր, ուրենի, Yerevanի, բալենի բառերի համապատասխան ձևերը։ Ուրենի, ուրենու, ուրենուց։ Երևանի, Երևնու, Երևնուց։ Բալենի, բալենու, բալենուց։ Որևէ շարքից երկու բար ընտրիր եւ գործածությունների մեջ։ Մեր դպրոցի բակում մի մեծ կաղնիկա։ եւ ընտրենք մեկ ուրիշ բար՝ բալենին։ Գառնանը բալենին գեղեցիկ ծաղկում է։ Պատմությունների եւ զրույցների զամբյոող։ Պատմիր քո կյանքի ամենաերջանիկ օրվա մասին։ Հայրիկիդ գրավոր պատմիր քո ամենաթանկ երազանքի մասին։ Բանաստեղծության մեջ գրված է՝ առավոտն է արթնանում։ Միթե այդպեսի բան հնարավոր է, դու ի՞նչ ես հասկանում։ Սա մի փոքր փոխաբերական իմաստով է գրված, ավելի շատ գեղարվեստական արտահայտություն ստանալու համար։ Լեզվաբանի դասը. բառի ուղիղ եւ փոխաբերական իմաստներ։ Յուրաքանչյուր բառ իր իմաստն ունի։ Օրինակ, թռչել նշանակում է օդում թևերը թափահարելով մի տեղից մի ուրիշ տեղ փոխադրվել։ Սա թռչել բառի սովորական կամ ուղիղ իմաստն է։ Խոսքում բառերը հաճախ կօգտացվում են ոչ սովորական իմաստով։ Օրինակ, ժամանակը շատ արագ է թռչում։ Ժամանակը թռչել չի կարող, ժամանակը կարող է շատ արագ անցնել։ Ուրեմն, թռչել բառն այս նախադասության մեջ ցոծածվել է արագ անցնել իմաստով, որը նրա ոչ սովորական, փոխաբերական իմաստն է։ Այդպես էլ ոսկի բարի ուղիղ իմաստն է։ Ձերին գույնի թանկարժեք մետաղ։ Օրինակ, ագահ մարդը ոսկի շատ էր սիրում։ Իսկ փոխաբերական իմաստը՝ լավ բարի ազնիվ։ Օրինակ, ոսկի բնավորություն, ոսկի մարդ։ Դաثارի պահ։ Բարաշարքից առանձնացրու բարերը եւ ըստ գույների որոշիր, թե ինչը որտեղ է աճում։ Ունենք արդ, այգի եւ բանջարանոց։ Բաժինները։ Խաղողը աճում է այգում։ Գազարը աճում է բանջարանոցում։ Ծորենը աճում է արտում։ Վարունգը բանջարանոցում։ Սալորը այգում։ Գարին արտում։ Ձեղծը այգում։ Ծիրանը դարձյալ այգում։ Պղպեղը բանջարանոցում։ Կերասը այգում։ Բարսակը արտում։ Դդմիկը բանջարանոցում տարեկանը արտում, կաղամը բանջարանոցում, ընկույզը այգում, լոբին բանջարանոցում, խնձորը այգում, մողկը բանջարանոցում, նուռը այգում։ Եթե ուշադրություն դարձրեք, մեծ տրված բաժինների գույներին համապատասխան առանձնացված գույներով ծրված էին բարերը։ Դիանա ու կլեբա գրիգորյան, մորժը ճպիտ, մայրական ճպիտ դուք հնկուշ ու լորը։ Եվ փափուկ ինչպես աղավնու փետուր։ Դու երկնքի պես աստխալից ու խոր, եւ արևի պես տաք ու լուսավոր։ Ես օրորոցում քո շողն զգացի, եւ զանգակի պես ուրախ զնգացի։ Մայրիկ կանչեցի մայրենի լեզվով, եւ իմ աշխարը սկսվեց քեզնով։ Իմ մանկունից մնացել է ինձ մայր, քո ճպիտը, լույսի պես թովիճ։ Եվ ぼժոջների զնգոցով նորից քո երկը հավետ ուղեկցում է ինձ։ Ռուսերենից թարգմանեց Նանսեն Միքայելյանը։ Ուղագրական բարերն են՝ օրորոց, ուղեկցել։ Աստույցներ։ Մορսիրտը մարդկության սիրտն է, Եզերքի սիրտը։ Ավետիկ Իսահակյան։ Կամի գեղեցիկ էակ, որին միշտ պարտք ենք, դա մայրն է, Աստրովսկի, ռուս գրող։ Հանելուկ։ Այն ո՞ր պահն այ տվյալ օրվա, երբ մայրիկն է քեզ օրորում։ Так վերմակով քնքուշ ցածկում ջերմ համբույրով քեսքում վերում։ Խոսքը գիշերվա մասին է։ Բարերի գանձատում։ Բանաստեղծ ի՞նչ բարերով է բնութագրում մորջը պիտը։ Համեմատիր գեղեցիկ ժպիտ եւ լուսավոր ժպիտ բարակապակցությունները։ Որ բառն է ցործացվել փոխաբերական իմաստով։ Այդ բառը ուղիղ իմաստով բարակապակցություն կազմի։ Գեղեցիկ շպիտ օգտագործվել է ուղիղ իմաստով, լուսավոր շպիտ փոխաբերական իմաստով։ Լուսավոր բառով կարող ենք կազմել նոր բառակապակցություն, օրինակ լուսավոր սենյակ։ Գրիր քնքուշ, լուր, շող, ուրախ, հավետ բառերի հոմանիշները։ Դրանք կորցած իր առանձին նախադասությունների մեջ։ Քնքուշ, նորբ, լուր անձայն շող ճառագայթ ուրախ երջանիկ հավետ հավեր հիմա փորձենք կազմել նախադասություններ 마իրիկի նուրբ зерքերը շոյում էին երեխայի գլուխը նա անխոս մտեցավ գրատախտակին արևի ճառագայթների ներքո տակացել էր սենյակը երեխա երջանիկ էր 마իրիկի ներկայությամբ Լաբար արարկները հիշվում են հավեր։ Աստղազարդ բարի հոմանիշը գտիր բանաստեղծության մեջ։ Աստղալից։ Ինչպիսին կարող են լինել երկինքը, ծիրտը, յուրաքանչյուրի կողքին համապատասխան բարդը։ Կապույտ երկինք, մեծ ծիրտ։ Թովիճ բարի հոմանիշներն են՝ գրավիճ, հմայիճ, կախարդական բառերը։ Դրանցից մեկը գործած իր նախադասության մեջ։ Նրա հմայիչ աչքերը գերեցին նկարչին։ Հարցերի եւ առաջադրանքների արգղիկ։ Բանաստեղծության մեջ մայրական ժպիտն ինչերի հետ է համեմատվում։ Իսկ դու ինչի հետ կհամեմատեիր։ Բանաստեղծության մեջ համեմատվում է աղավնու փետուրի հետ, աստղալից ու խոր գիշերվա երկնքի հետ, տակ հուլուսավոր արևի հետ։ Ինչ է զգում երբ մայրիկը ժպտում է։ Բանաստեղծությունից ինչպիսի հարցին պատասխանող 5 բառ դուրս գրիր եւ դրանցով բառակապակցություններ կազմիր։ Ինչպիսի՝ քնքուշ, լուր, փափուկ, խոր, լուսավոր։ Քնքուշ зерքեր, լուր հայացք, փափուկ խաղալիք, խոր ձօր, լուսավոր սենյակ։ Աղավնի, աղավնու, աղավնուց ձևերի նմանությամբ գրիր. вортի, айги, воски барери համապատասխան ձևերը. вортի, вортու, вортուց, айги, айгу, айгуց, воски, воσκու, воσκուց։ Պատմությունների եւ զրույցների ժամ簿։ Նկարագրիր քո մայրիկին։ Ձերնամակ գրիր մայրիկիդ եւ նրան հաղորդիր այն Ինչը ոչինչ է, հիմա բարձրաձայն չես ասել։ Բոժոժբառն այստեղ նշանակում է զանգակ, զանգուլակ։ Հետաքրքրվիր, թե ուրիշ ինչ բոժոժ է լինում։